Ուստակությանը պատրաստում քվեարկել 2023 թվականի սեպտեմբերի 17-ին Երևանի քաղաքի հավաքանու ընտրությունների։ Այստեղ մենք ունենք ըստ երևույթի գրեթե բոլոր մասնակից ուսուցիչների ցուցանիշների աճ, մի փոքր ավել, մի փոքր քիչ, բայց պատկերը հետևյալն է։ Քաղաքացական պայմանագիր կուսակցություն Տիգրան Ավինյան 16.3% նշե, ազգային առաջընթաց կուսակցություն Հայկ Մարության 11.8% նշե, Մայր Հայաստան կուսակցությունների Դաշինք Անդրանիկ Թևանյան 5.1% նշե, Ապրելու երկիր կուսակցություն Մանե Թանդիլյան 3.8% նշե, Հանրային ձայն կուսակցություն Արտակ Գալստյան 3.6% նշե, Հանրապետություն կուսակցություն Արտակ Զեյնալյան 3.4% նշե, Լուսավոր Հայաստան կուսակցություն Դավիթ Խաժակյան 3.3% նշե, Հաղթանակ կուսակցություն Վիկտոր Մնացականյան 2.7% նշե, Արդար Հայաստան կուսակցություն Նորիկ Նորիկյան 1.9% նշե, Ուժը Հայրենյաց կուսակցություն Նելի Հարությունյան 1.5% նշե, Հանուն Սոցիալական Արդարության կուսակցություն Արման Ուգասյան 1% նշե, Հայաստանի Եվրոպական կուսակցություն Տիգրան Խզմալյան 0.9% նշե, Ժողովրդավարական Համախմբում կուսակցություն Սուրեն Պետրոսյան 0.9% նշե, և Միացյալ Հայաստան կուսակցություն Երևան Թարվերձյան 0.9% նշե, դժվարացել է այս հարցի պատասխանը 22.8% և հրաժարվել է պատասխանը, թե ումա քվեարկելու 20%-ը։ Ի դեպ ասեմ, այս ցուցանիշը, որ հրաժարվում եմ պատասխանը, այսինքն չի ուզում բացահայտի թեմա քվեարկելու, բավակ մեր փորձից ելնելով, այս վերջի 10 տարվա ընթացքում բավականին բարձր է, այսինքն մարդիկ դարձել են ավելի, ասեմ, խորհրդապահ, չեն ուզում կիսվել, միգուցե քաշվում են, միգուցե վախենում են, հա, չեն ուզում արտահայտել իրենց կարծիքը, ասել, թե ում են արդեն իսկ որոշել ընտրելու։ Դժվարանում պատասխանել 22.8% դա պատասխանել, այս ցուցանիշը ոնց որ նկատում եք գնալով նվազում է, որովհետև մարդիկ այսպես թե այնպես կողմնորոշվում են, թե ում ձայն տան։ Սա այսօրվա պատկերն է, սա կրկնեմ քարոզարշավի 50%-ի, հա, արդյունքով գրանցված պատկերն է։ Կարծում եմ, որ ամսի 14-ին կամ 15-ին ներկայացվող հետազոտության արդյունքները ավելի մոտ կլինեն այն պատկերին, որը ըստ երևույթի պետք է արձանագրվի ընտրությունների արդյունքում։ Ընդ որում, ասեմ, սա շատ կարևոր է, որ այն ցուցանիշը, որը մենք հրապարակելու ենք ամսի 14-ին կամ 15-ին, նա չի նշանակում, որ հենց քարոզարշավի ավարտի վերաբերյալ է, հա։ Ցավոք սա դի մեր հնարավորությունը այնպեսին է, որ մենք արձանագրելու ենք քարոզարշավի ավարտից 2-3 օրվա առաջով պատկեր, և պարզ է, որ որոշակի տարբերություններ կարող են ևս լինել, որովհետև ամենայն թեժ պայքարը, նաև եթե չեմ սխալվում, բանավեճերը լինելու են այդ վերջի 2-3 օրը, հետևաբար դա ևս կարևոր կոմպոնենտ է, որը կարող է փոփոխել կամ ուժեղացնել կամ թույլատրել որոշակի տեխնացումների դիրքերը, բայց ամեն դեպքում սա ավելի լավ է, քան թե մենք չունենք որոշակի պատկերացում։ Ես ուղղակի չեմ ուզում ոչ մեկին անվանական նշել, բայց ես կոչ եմ անվանական կուսակցությունների, որոնք զգում են, որ չեն կարողանալու հաղթահարել շեմը, գոնե այսօր ես հորդորում եմ, իհարկե, մեր իրավասությունների մեջ, ես հորդորում եմ դուրս գալ ընդ դրա պայքարից, հա, ովքեր որ հստակ տեսնում են, որ չեն կարողանալու հաղթահարել, որովհետև նայեք, ես տեսնում եք, հա, անգամ կարդալուց այս բոլոր տեխնացումներին 14, հա, ինչքան ժամանակ է անցնում, և ինչքանով ենք մենք ինքներս խճճվում այս տեխնացումների մեջ, ել չեմ ասում ես ծրագրերի մեջ, և այլ, այսինքն գոնե մնա 9 կամ 8 պոտենցիալ մասնակից, հա, այս ընտրապայքարին, և այն կուսակցությունները, որոնք որ դուրս են գալու, կարող է դուրս գան մրցապայքարից, կարող են իրենց, այսպես ասած, պոտենցիալ քվերները ուղղորդել որոշակի հնարավորին մոտիկ այն ծրագրերին, այն գաղափարներին, որոնք որ արկա են, որովհետև ես չեմ հավատում, որ Երևանի փրկության եղանակները 14 են, կարող են 5-ը, 6-ը, 4-ը լինել, բայց ոչ 14-ը, հետևաբար ես կոչ եմ անում, և դա քաղաքականապես կարծում ավելի
ճիշտ որոշում է դուրս գալ այն պայքարից, այն հուսալությունը, որոնք որ զգում են, որ չեն կարողանալու հաղթահարել ամեն դեպքում այդ 4% շեմը, եւ մի փոքր ավելի պարզեցնեն դաշտը ընտրության համար մեր քաղաքացիների, եւ մյուս կողմից իրենց ընտրողներին ուղղորդեն իրենց ծրագրերի, իրենց գաղափարներին հնարավորին մոտիկ այլ տեխնատուների համար։ Դա կարծում եմ բոլորիս համար, նաեւ իրենց համար ճիշտ մոտեցում կլինի։ Այսքան, շնորհակալություն, եթե հարցեր կա, հետ հաճույքով կա պատասխանեմ։ 800 հոգի ներկայացուցչական ընտրանք, որ մենք միշտ անում ենք Երևան քաղաքում։ Հայաստանում մենք անում ենք 1600, Երևանում անում ենք 800։ Դա նաև գալիս է, ճիշտ ասած, այն ես ասել եմ, որ դա իմ այսպես կապրիզն է, ես եմ միշտ անվանում մեր այդ պրեզենտացիաները, դա գալիս է նաև այն ֆորմատներից, որը որ մենք տեսնում ենք, հա, ասես Եվրոպայի բկաները, ասենք, փողոցով շրջում են եւ փորձում են համոզել, որ ես հիշում եմ, չեմ ասի, որ կուսակցությունն է 13 թվականն է, կարծեմ քաղաքապետի ընտրություն, թե որ թվականներ մարդիկ շրջում են իրենց կուսակցության անդամները, ասում են Տատի ջան, փորձեք մի անգամ փորձեք մեր կուսակցությունը, բան, ես հետո մեր պրեսկոնֆերանսների ժամանակ ասացի, որ ինձ նոր դա անդունելի ինչ է, փորձեք մի անգամ պահպակ, Coca-Cola փորձեն չհավանեն, այսինքն ի՞նչ խոսույթ է, էլի սա։ Հետո ճիշտ ասում եք, ներվել են այդ կուսակցության ներկայացնել, ասում են կուսակցության ղեկավարությունը ասում են ինչի է մեզ հավատը Coca-Cola-ի եւ Pepsi-ի բան եւ պահպակել, բայց այստեղ ես ոչ մեկին չեմ ուզում թիրախավորեմ կամ հավանարկեմ, հա, բայց այդ բոլոր process-ները պետք է լինեն լոգիկայի մեջ եւ ճիշտ կազմակերպված։ Հիմա եթե իրանք ընտրել են ինչ որ բանը ձերերում են, չէ՞, ընտրել, որ ասած մանգամ փողոցներով ինչ որ բան գործարանում, մենք տեսնենք նաեւ, որ ավտոմեքենայից են մարդիկ գործում, նայեք, եթե ասում են մոտեցումը մարդկանց, այն մենք տեսնում ենք, որ կան կուսակցություններ, որոնց երթերը, հա, կամ ասենք հանդիպումները ավելի շատ են տեսել, բայց դա չի ազդում ռեյտինգի վրա, այսինքն հետևությունը պետք է այլ, որ տենալ, լսել, հա, դա չի նշանակում, որ եւ կետամ կընտրեմ, ասենք շատ լսեցինք այս ռուպրով այս ձայնը, մենք կետամ կընտրենք, կարող է եւ հակառակը լինի, չէ, ես համաձայն չեմ, նախ մասշտաբները ես կարծում եմ այս ընտրությունների հետ կապված մեր քաղաքացիով ես ավելի ակտիվ, ավելի ծավալուն եի պատկերացնում։ Մենք տեսնում ենք, որ ամենածավալունը քաղաքացական պայմանագիրն է, իշխող ուժի։ Մենք չենք, ես ձեր հետ կարող եմ համաձայնվել, բայց ես չեմ ասում հիմա ով ոնց է, ես գնահատում եմ ծավալները հիմա, հա, եւ ես չեմ կարծում, որ կան միայն իշխող ուժն է, որը կարող է ապահովել լայն ներկայացում կամ լայն ֆինանսավորում իրենց ծրագրերին։ Հարց է գրակում, թե ինչու այդպես չի արվում, բայց նաև ոչ միայն կախված է ֆինանսներից, որովհետև ելեմ կրկնում, կան կուսակցություններ, որոնք որ բավականին մեծ գումարներ են ծախսում, շատ միջոցառումներ են կազմակերպում, բայց դա այդ ծավալով չի անդրադառնում իրենց ռեյտինգի վրա։